Ֆրանսիայի ոստիկանության զորաբաժանումները մտելուն էին Փարիզից 70 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Վիլիե-Կոտերե քաղաքին, որտեղ ավելի վաղ նկատել էին Շարլի Էբդո երկիծական շապաթաթերթի դեմ իրականացված հարցակման երկու կասկածյալներին։ Հիշեցնենք, որ նրանցից ամենաերիտասարդը ավելի վաղ հանձնվել էր իշխանություններին։ Այս շապաթաթերթը միշտալ եղել է ազատ խոսքի առաջամարտիկ եւ այն թիրախ ընտրելու փաստը համարվում է հարցակումը դեմ խոսքի ազատության, ասում են ֆրանսիացիները եւ Սկում 12 զոհերի համար։ Ինտերնետային սոցիալական ցանցերը այս օրերին նույնպես լցված են ազատ խոսքի իրավունքը պաշտպանող հոդվածներով եւ նամակներով։ Որպես աջակցություն ֆրանսիական այս թերթին, որպես զոհված անձանց հիշատակ եւ որպես պատասխան իսլամիստ ջիհադիստների, եվրոպական միջերկրթեր եւ ամսագրեր իրենց էջերում արտատպել են Շարլի Էբդո երկիցական շապաթաթերթի այն ցաղրանեկարներն ու megen բանությունները, որոնց պատճառով էին Ալլահու ակբար բացականչելով 3 անձին քարտակում իրականացրել Խամբագրատան վրա։ Անվտանգության ուժերը վերջին ամիսներին ունեն այն մտավախությունը, որ իսլամական պետություն ծայրահեղական խմբավորման գործողություններից ողևորված կամ դրա շարքերում կրվելուց եւ եվ եվրոպական եվ երկրներ վերադառնալուց հետո ծայրահեղականները կարող են իրականացնել նման գործողություններ, այնպես որ ասում են անվտանգության պաշտոնատար անձինք նման գործողություններ կարող են նորից իրականացվել եվրոպական որևէ երկրի տարածքում։ Ֆրանսիայի մահմեդականների խորհուրդը, սակայն կոչ անում Ֆրանսիայի բոլոր իմամներին դատապարտել բռնություններն ու ահաբեկչությունը, ահաբեկչական այս գործողությունները դատապարտող երկների շարքում է նաև Իրանը։ Արտգործնախարարության հայտարության համաձայն, անմեղ մարդկանց դեմ իրականացված ահաբեկչական որևէ գործողություն դեմ է իսլամի ուսմունքին։ Այս հարցակումը մահմեդականության սկզբունքների եւ արժեքների դեմ ուղղված լինելու մասին հայտարությամբ է անդես եկել նաեւ 57 անդամ պետությունանտ գերկող մահմեդական համագործակցություն կազմակերպությունը։ Դատապարտող հայտարություններով են հանդես եկել աշխարհի մեծ ATP երկրների ըգակավաներ, առաջիններից մեկը Հայաստանն է։ Նախագահ Սերժ Սարգսյանի կողմից հրված ցավակցական նամակը ընդգծում է նաև ահաբեկչության դեմ պայքարում միջազգային համայնքի ջանքերը L ավելի համախմբելու կարևորությունը։ Եվրոպական միությունը հայտարում է, որ այս հարցակումը ուղղված է ամ դեմ եվրոպայ արժեքների եւ ժողովրդավարության հիմքանդիսացող խոսքի ազատության, Եվրոպայի խորհրդի նորանշանակ նախագահի խոսքերով հարկավոր է զարգտալ ահաբեկչության դեմ պայքարին։ Նման գործողությունները վտանգիտակ են դնում ժողովուրդների միջև խաղաղ գոյակցությունը, ասված է Հռոմի Ֆրանցիսկոս Պապի հայտարության մեջ։ ԱՄՆ-ի նախագահ Բարակո ոբամայի խոսքերով ազատ խոսքի իրավունքը մի բան է, որն անհնար է լրացնել մի քանի զգումից իրականացվող անմիտ բռնությունների պատճառով։ Ֆրանսիայում մյուս թերթերի խմբագրությունները պաշտպանելու համար ոստիկանության թվակազմը այսօր հավալել է 800-ով։ Այս արצאակումը Եվրոպայում վերջին տարիներին իրականացած ահաբեկչական ամենախոշոր գործողություններից էր։ Ալամբանոցյան Ամերիկայի զայն Վաշինգտոնից